Vezi bine înainte, te gustea mă găse surpie vechi. Vor avea vie surpie. Ai artar arachini în lală, e surp în lală, gadarian în lalu hamazor i-a ganut un nere. Ce încârnar gadarian negativ, arans artar corzeru. Ce încârnar surp negativ, arans arachini un nere corzatru. Ai surgesc când am zis viravorohin, gam zanul haioan în gândul de el, gam apta în cașim, ce ține mi-l guarbați. Paiți, Cristo ne-a dian meci. Cristo ne-a dian meci, Cristo ne-a dian scăs munghi, nero amit în lalu, nero în lalu. Ai zis, arachi nu tiu, el bine scăs singur meci agil. Mi-l am menorat și valtul nero meci. Mi-n chem irar sirel visor, mi-n chite voci, mi-a sin abilu în tațchi. Ai spodor hascați un cultul nere, vorong, gmatăs că dan intevi hom ur astvați guze, ur gadareală lang, ur artară lang, ur surpă lang. Ai spodor că pațadrem ori pre nahercan, din pre văschis, vorbese astvața mor vigeagă hascănac. Ai spodor arachini sur, gadareal în lalu, seng ai vigeagă, astfel așa un cim meci, și-a dăstat panațel măgea. Եվ այդ պարացիղը գսե հաջելի ըլլալ աստուծով, հաջելի ըլլալ աստուծով։ Լավ իշեցեք այս խոսքը, ծննդոց ինքերոտ գլխում մեջ է։ Հոգեգան այս կեցվածքով է որ, այս ապրումով է որ նոյ նահավետը դարձավ և գոչվեցավ արդար մատ։ Հետևաբար առաքինի ըլլալը կգայանա ազուծո հետ հարաբերություն ունենալու մեջ, ինչպես սուրբ սրբությունը և սուրբ ըլլալը գապ ունի ազուծո հետ ունենալ հարաբերությունը, հարաբերության մեջ ապրիլ։ Եվ գիտեք, ազուծո հետ հարաբերություն ունե այդ վախը ինտիմիտական վախ չէ, կոնե գմաց գմաց երկրի գվերածվի, որում մեջ նաև գարանայով հարկանք կոչված իրականությունը։ Հետևաբար, առաջինը լարու համար պետք է արժեքներով ապրիլ, պետք է սկսում ինչ մարդասիրություն ծույստվավ, ինչ նրպություն ծույստվավ երկյանքի մեջ, դեր Հիսուս իր առակերություն չերը սկսած, Հիսուսի նսա, որ տղացսը կինին բակսեր է։ Հիսուսալ մեր դղամարդիրու պես, մայրսը, մամա, Հիսուսի ինչ որոս է երեք, և Հիսուս առավ այն հրաշկը, և Հիսուս առաջ նրաշկն էր, նայցիք Մարիամ Մագդալինայի դիբարը ազնվության, մարդասիրության, առաքինության և աստուծո իր զավակին վստահության վրա, որ չի մերժի որ ասվածամոր, ասվածամայրը ինչ որ խնդր է իր դիրոչմեն, իր աստուզմեն, մեզի համար, Հիսուս չի գնդար մեր ժիր, որդը իր մայրն է խնդրովա։ Ասոնք իրականությունները մեր գյանքի մեջ։ Սուրբ ըլլալ գնշանագե դարբեր ըլլալ ուրիշները, գամ սուրբ ըլլալ գնշանագե բատկանիլ աստուծո Եվ ոչ այս նույթական իրագանության։ Կգտնեմ, բատգանին աստուծո և ոչ այս նույթական աշխարին։ Մենք աշխարի մեջ ենք, դուկսավ աշխարեն ենք, բայց բողոսարակյալը սա, որ ձեր սիրի մի գավեկաս աշխարի իրագանություններում։ Եվ ամպարդավանություն, ծանգություն մարնոտ, ծանգություն աճած և ամպարդավանություն։
Այս իրականության մեջ մենք պետք է ապրենք, որքան դժվար է քրիստոնյա համար ապրելը, մարդկային նեղություններով, մարդկային տարաբանքներով, երազնելը, որ ուզենք ունենալ եւ ունենանք, չենք կնան իրականացնել, բայց այս իրականության մեջ պետք է ապրենք, այնպես, որ կբատկանինք Աստծո, այս հասկացողությունները մեզ կսրբակրեն, մեզ կզորացնեն. Աշխարհի մեջ ենք, բայց աշխարհի չենք, աշխարհի մեջ ենք, բայց աշխարհի չենք պատկանել, այլ կպատկանենք ուրիշ իրականության, երկնային իրականության, աստվածային իրականության. Սամոսի մեջ, Սամոս 14-ի մեջ, Դավիթ Մարգարեին գսե դեր, ով արժանի պիտի լա դաջարը մտնելու, ով արժանի պիտի լա սուրբ լերան վրա բնակելու, ան, ասին այն անձը, որ ամբից կյանք մգաբրի, մաքուր կյանք մգաբրի, արդարություն կգործե, եւ միայն ճշմարտությունը կխոսի եւ կխորի, ան, որ չի զրբարդեր եւ իր ընկերը երբեք ներողություն, ընկերոջ երբեք չարիք չներ, չի ցավցներ. Գիտեք, քանի առաքինություն կա այսպեք հատվածի մեջ, բոլոր սիրո, հարգանքի, արդարության, արդարամոտության եւ արդարգործնության մասին է. Եվ ով որ կգործե, ան է որ Աստուծո կբատկանի եւ արժանի կդառնա Աստծո տաճարը մտնելու. Այսին Աստուծո հոգիը ներս մտնելու, Աստուծո պատկանելու, Աստուծո հետ ապրելու, Աստծո մոտ ապրելու. Ով որ այս հիմնական առաքինությունները չունի եւ չապրի իր կյանքի մեջ, չի գրնար Աստծո պատկանել. Քիչաչսի մոս արկելի խոսքը, Աստծո որդիները անոնք են, որոնք Աստծո հոգիով կանաչորդվին. Հիմա դա ասնակ ինչ որսի։ Մոս արկելի խոսքն անիշեմ, մեջ չգանցնիմ ուղակի աստվածավոր անցին։ Գիտեք, Թեսաղոնիկեի հույներում կրեմ ոս արակյալ, գիտեք, թե ինչ պատվերներ դվին ձեզի դեր Հիսուսի անունով, որովհետև Աստծո կանքն է, որ դուք սրբվիք, սրբվիլ կրապար հինգ տասական լեզիչքու նշանակե, սրբակործվիլ, մաքրվիլ, սրբանալ։ Ուրեմն, գիտեք, թե ինչ պատվերներ դվին ձեզի դիրոջ դեր Հիսուսի անունով, որովհետև Աստծո կանքն է, որ դուք սրբվիք եւ ամբողջությամբ հերու մնաք բռնողությանը։ Աստված մեզ հրավիրեց սրբությամբ ապրելու, ով որ սրբությամբ պատվերը կար համարե, Աստված անարգած կլինի։ Տեսնենք, որքան պատասխանատվություն ունենք մեր կյանքի մեջ մեր քրիստոնյա, բայց առանց ինչ ենք, չէ՞ որ կպատկանենք Աստծո, չէ՞ որ Աստծո ներկայությունը ուրիշ արժեք ունի մեզ համար, դա մարդկային ներկայություններ։ Միայն ասեմ, որ այդ, որովհետև Աստծո կամքն է, որ դուք սրբվիք եւ ամբողջությամբ հերու մնաք բռնողությանը։ Բռնողություն կսվի ոչ միայն ֆիզիկական ակտ կործելով, այլ բռնողություն կնկատվի հայրենի մեջ, բռնողություն կսվի նաեւ հին Աստվածաշնչի, հին գտագարանի պարամետրերի մեջ կնշվի, որ եթե Աստուծմե հրյաները հերանան եւ գուրքեր բաշտեն, այդ առարկն անգործի բռնողություն։ Օրինակ կբերեմ ձեզի, օդար չաստվածներու հետ բռնեցան ձեզ, օրինակի համար։ Ձանը հաստատում մնե, ստեյտմենտ մնե, որ գագնարգե, չէ որ առաջին օրենք, առաջին բավիրանը ձեզ, մեկ է կուտեր դեր աստվածը, եվ ամբողջությամբ ամբողջ մի գտնվի եվ իզանեկա, վիտյան տունեսի, որի շերու, վիտյան աստվածները, հետվա ով որ աստուծմը իրական աստուծմը կհերանա, եւ չաստվածներու կգավվի, կամ անոնց հատեր պաշտամոքը ցույց կտա, ադիկա կնշանակ է բռնողել։ Եվ այդ բռնողությունը նյութական բանով մի առնեք, իմաստով մի առնեք։ Եսայի մարգարեն ագսե է, լվացվեցեք, մաքրվեցեք, աչկերուս առջև, նեղեցեք ձեր վրայի ձեր չարությունները և թատրեցեք ձեր չար գործերը կատարել է, բարի գործերը փորձեցեք կատարել, սորվեցեք կատարել, արդարությունը փնտրեցեք, զրգվածը ազատեցեք,
vorbim tadă de sec, airin, airi gănoci, irabun că de vec. Pune sirovra în învățe. Vorbim pagină dal, airin, irabun că dal, pari corzer cadarel, asta înghe de ce ne înc, ce înc sârpăviș, ce înc macrăviș, ce înc sârpanar, destec, noren sirovra în învățe, te hin asta la șunci, Vartabetiuni e de Iisus i-am poți vartabetiuni. Ինչ որ է Արաքինության եւ սրբության այս հիմնական գաղափարները կամ հասկացողությունները եւ իրականությունները մոդեռն ժանատանի հետո փորձեմ հույսունին որ լավ պիտի հասկանանք կամ միասնապար պիտի հասկանանք նաեւ Մարիամ Աստվածածնի անձը նկարակիրը ոգին Եվ մանավանդ անոր հոգին, որ կապվեցավ, կապված էր տիրոջ, եւ կապվեցավ վերջը Հիսուս Քրիստոսի անձին, որ ազուզով որդին էր, այսին իրական Աստված էր. Մեր ներսես շնորհալի հայրաբե Կաթողիկոսը, գսեթ է ազուզով հոգին, մաքրեց Մարիամ գույսը մարմնական ամեն տեսակ գիրկերը. Սրբագենցա աստվածապան Վարդապետ Մնեհայ, գսե Մարիամ Սուրբ Հոգիով մաքրվեցավ, ասի ազուծու հոգին մաքրեց ինքը սկիզբեն, մաքրեց, այսինքը սրբեց, այսինքը նվիրակործեց, այսինքը սրբակործեց, սուրբ դարձուր, որովհետև ով որ ազուծու մոդերա, ուզեց ուզի կմաքրվի, Աստված լույսը, եւ ով որ կմոդենա ասուծու լուսավորության, իր վիճակը դեռ սկսի նշմարել, տեսնել, որ ինքը որքան մաքուր է, որքան սև է այս ինքը, եւ որքան մեծ մոդերան Աստված այդքան ինքսին ցույց կտա, Աստված ինքսին կհայտնի. Հայ եկեղեցու